Բարև ձեզ։ Այսօրվա մեր հայդակրի առաջին բաժնով ցեզի պիտի ներկայացնենք հարցազրույցը Հոհիտա բյուրոյի հայտարարի Կրասենյակի պատասխանատու ընկեր Գիրո Մանոյանին հետ։ Ան պիտի անդրադառնա հայտարարի հետ առնչվող իրավական վերջին զարգացումներուն մասին։ Հայդակրի երկրորդ բաժնով ցեզի պիտի ներկայացնենք Մոնթրեալապնակ արվեստագետ Վաչե Արաքելյանը իր ցուցահանդեսի ընդմեջեն։ Իսկ հայդակիրը պիտի փակենք թուրք պատմապան Թաներ Ակչամի հետ մեր հարցազրույցով, որ վերջերս Մոնտրեալ կգտնվեր ներկայացնելու իր վերջին հրատարակած գիրքը։ Մնացեք մեզի հետ։ Վերջերս Մոնտրեալ կգտնվեր Հոհիտա բյուրոյի հայտարարի Կրասենյակի պատասխանատու Գիրո Մանոյանը։ Այս արիթը կօգտագործենք իր հետ ունենալու հետևյալ հարցազրույցը ձեզելու համար այդ հարցը, որ մարդու իրավունքներու եվրոպական դատարանը վերջերս վճիրը արձակեց, թե հայկական ցեղասպանությունը ժխտելը ոչիր մեջ է։ Բարև ձեզ ընկեր Գիրո։ Եթե գնայիք ներկայացնել նախ ինչպես դեղ ունեցավ այս որոշումը եւ ինչ պետք է գիտնան։ Ուրեմն մի քանի տարի առաջ Զվիցերիո մեջ թուրք քաղաքական կորզիչը Թուրքիայեն ծայրահեղական ազգայնական կորզիչը հայտարարություն արավ հրապարակավ, որ հայկական ցեղասպանությունը սուտ բան է, իրականություն չէ։ Զվիցերիահայ կազմակերպությունը համայնքը ներկայացնող կազմակերպությունը թատ բացավ զվիցերիական օրենքներու հիման վրա, որովհետև Զվիցերիո մեջ արգելված է ընդհանրապես մարդու հագամարտկային մարդկության դեմ ոչիրներու ծաղրելը, մանրացնելը, ժխտելը եւ քանի որ նաեւ Զվիցերիան գժանչնա հայկական ցեղասպանությունը, նաեւ հայկական ցեղասպանությունը ժխտելը նույն օրենքին տակինա։ Ուրեմն այդ օրենքով թատ տեղի ունեցավ եւ այդ թուրքը ուրեմն թատվեցավ, հանցավոր նկատվեցավ, որ ինքը ժխտած է, ծաղրած է։ Ինքը բողոքեց մարդու իրավունքներու եվրոպական դատարան եւ վերջերս անցյալ տարվա դեկտեմբերի կեսին այդ դատարանը իր վճիրը արձակեց, ասելով որ ցեղասպանությունը, ասել որ ցեղասպանություն չի եղած, հայկական ցեղասպանություն չի եղած, այդ օրենքի դակ չինար, որովհետև ինքը չսեր որ չարտեր չեն եղած, դեղահանություն չի եղած, ասել որ ցեղասպանություն չի եղած, իսկ ցեղասպանությունը շատ հստակ սահմանում ունի եւ միագարձիկ չեն բոլորը, որ այդ սահմանում անպայման կվերապերի հայկական բարակային։ Եվ իրենք փորձեցին տարբերակում մտնել հայկական ցեղասպանության եւ հրեական հոլոկոստի միջև, ասելով որ հրեական հոլոկոստը հաստատված է դատական վճիրներով, իսկ հայկական ցեղասպանությունը քաղաքական որոշումներով է, որ գսվի որ ցեղասպանություն է եւ միջազգային դատարանը այդ նկատի չի արած։ Իսկ այսպիսի վճիրը ինչ ձևով գուկա իր անդրադարձ ունենալու հայտարարի աշխատանքներուն վրա մանավանդ հադուցման դեսագետ է։ Եթե այս դատարանի վճիրը չփոխվի, բավական ծանր հետևանքներ կունենա, Ադորամարալ հիմա աշխատանք կտարվի, որբեսի նախ Զվիցերիան, որբես այսպես ասած կորսնցնող գոմ այս դատավարության մեջ փողոք է վճիր 3 ամիս ունի այդ դեկտեմբերի 16-ին, ուրեմն որբեսի փողոք արգե, որբեսի ավելի մեծ գազմով, դատական գազմով դատարան հարցը կնե եւ կուսանք որ վճիրը կշրջվի, որովհետև ճիշտ է որ հայկական ցեղասպանությունը միջազգային դատարանի կողմէ չէ հաստատված, բայց 1919-ին Թուրքիո մեջ դեղի ունեցած դատավարությունները նույն թուրքական դատարաններու կողմէ բավական մեծ հիմք կտան այդ տեսակետին հակառակ, որ ասի միայն քաղաքական որոշում է։ Ամեն բարակայի կարևոր է որ այդ որոշումը փոխվի, ասեմ այլապես բավական ծանր հարված կլա, որովհետև շատերը կսկսին արդեն ժխտել շատ ավելի հանգիստ։ Հադուցման հարցերուն վրա ուղագի հետևանք չունենար, բարձրապես կունենա այնքանով, որ երբ որ արդեն կսկսի գործընծնել, գրնա այդ գործընծնելը, բարդությունները իրար ետևե ետելան, մոմենտում շահի եւ ընդհանրապես այդ ձևով հադուցման հարցը վնասվի, որովհետեւ հադուցման հարցով որոշ աշխատանքներ կան հիմա, որոնք դակավին թադական գործերու չեն վերածված, բայց տարբեր նախապատրաստություններ կան։ Իսկ ընդհանրապես ինչ աշխատանքներ դեղի կունենան ներկայիս ընդհանրապես աշխարհի մեջ հադուցման հարցով հայկական ցեղասպանության։ Դաշնակցությունը 2007 թվականի դեկտեմբերին արդեն կազմած էր խումբ, որ պատրաստեց նախնական ընդհանուր
մեկ պատետմը, որում մեջ կխոսվի հատուցման դարբեր մակարդակներու մասին, հիմնական 3 մակարդակ, մեկը հողային, մեկը ազգային, համայնքային գալվածներու, մյուսը անհատական, եւ այդ ուսումնասիրությունը, որ միայն իրավական չէ, բայց նաեւ իրավական երեսը կա մեջը, շուտով կհրապարակվի։ Հիմնված այդ մոդեցումի վրա արդեն օրինակի համար կարևոր նախաձեռնություն է անցյալ տարվա ապրիլ 24-ին զույգ վեհապարներու համատեղ հայտարարությունը, որ իրենք որոշել են, որովհետեւ Թուրքիային պիտի պահանջեն հայ եկեղեցու պատկանող գալվածները։ Այդ հայտարարությունը այդ ժամանակ հայտարարություն էր, բայց նպատակը միայն հայտարարություն մնալ չէ, ուրեմն այդ ուղղությամբ աշխատանքներ կտարվին, որովհետեւ այդ պահանջները ներկայացվին։ Պետք է այստեղ զգուշ լալ, որ կան դարբեր նախաձեռնություններ, որոնք կխոսին նաև անհատական իրավունքներ ձեռք բերելու մասին, բայց մենք մտահոգություն ունենք, որ երբ որ կխոսվի անհատական իրավունքի շուրջ, պետք է հաշվի առնել, որ այդ գործընթացները պետք չէ վնասեն մեկ մեր ընդհանուր հատուցման պահանջներուն, երկրորդ ուրիշներու հատուցման պահանջներուն, ինչպես գիշեք, որ Միացյալ Նահանգներու մեջ դեղի ունեցավ ապահովագրական ընկերություններու թադավարություններու հարցը, ճիշտ է որ ոմանք ստացան ինչ-որ գումարներ, բայց փաստաբանները, որոնք վերջը իրար սկսան մեղադրել ամենաշատ գումարը իրենք ստացան, եւ կան ավելի քան 4000 մարդ, որ ըստ իրենք շատ հիմնավոր թուղթ ներկայացած են, չէ ընդունված այդ փաստաբաններու կամ այդ գործընթացին կողմը եւ այսօր այդ մարդիկ այլևս փոխելու, թիմելու դեղ չունին։ Ուրեմն նման քայլեր պետք չէ արնվի, արդեն որովհետև մտահոգիչ որոշ ազդակներ կան, չեմ ասել որ անպայման ադոնք մտահոգիչ են, բայց օրինակի համար արաբ փաստաբաններ նախաձեռնություն արած են հայերու իրավունքներու ձեռքբերման, ասիկա պատահեճիշտ այն ժամանակ, երբ որ Սուրիա-Թուրքիա հարաբերությունները քեշ են, այսինքն պետք է զգուշ լալ, որ հանգարց թագարտ չլա ինչ որտեղ, կամ մեր շահերուն հակառակ չլա, կան նույնիսկ հայկական գազམ་ագերբություններ, օրինակի համար արևմտահայոց ազգային համագումար գոչված գազམ་ագերբությունը, որ եւս նույնիսկ կփորձե Թուրքիա մեջ ինչ-որ գրասենյակ եւ այլն հաստատել եւ աշխատանք տանել, այդտեղ եւս մտահոգություններ կան, որ խոսքը չի վերաբերում մարդ, եթե իսկապես ունի իր սեփականության փաստաթուղթը, ինքը առանցին թաթ կփանադի վեճբեգուն վնաս չհասցներ, բայց երբ որ հատկապես կսկսին հավաքել եւ կփորձեն ինչ-որ հավաքական թադավարություններ ունել կամ հավաքականության անունով խոսիլ, այդ է արդեն մտահոգիչ է, պետք է որ հադոր առաջ կառնել եւ անշուշտ ամենակարևորը հողային բանջկի հարցով մենք թեմենք մինչեւ մայալ եւ կբանջենք, որ Հայաստանը հրաժարի Հայաստան-Թուրքիա արձանագրություններն, որբեսի հանգարց անոնք չմեկնաբանվին որբես հողային իրավունքներն զիջում։ Շնորհակալություն Գերմանոյան, սիրելներ, այժմ կանցնենք հաջորդ մեր հատվածին։ Համասկայնի սանահին մասնաճյուղի գազམ་ագերբությամբ Թորոնտոյի Կլացոր մասնաճյուղի Ժորժ Սարգսյան թատերախումբը կներկայացնե Հակոբ Բարոնյանի Շողոքորթը գադագերկությունը Փեմատրությամբ Լևոն Խանկալցյանի։ Դեղի գունենա շաբաթ 25 հունվար 2014 երեկոյան ժամը 8-ին Սուրբ Հակոբ վարժարանի Բաստրմաջյան սրահեն ներս։ Դոմսերու համար հերացանել ընկերուհի Նորա Գյուրուլյանին 514 856 0868 Մուտքի նվերն է $30։ Լավալի հայ գետրոնը կգազմագերբե իր ավանդական Վալենտայնզի բարահանտեսը։ Մասնակցությամբ երկիչներ Արարատ, Խորեն եւ Ռոնիոսի։ Դեղի գունենա շաբաթ փետրվար 15 երեկոյան ժամը 8:30 սկսյալ Le Chateau Royal սրահեն ներս։ Մուտքի քինն է $75, իսկ 12 տարեկանեն վար 40։ Ձեռնարկի գլխավոր հովանավորն է Aqua Blue ընկերությունը։ Դոմսերու համար հերացանել Հասմիկ Բիլեմջյանին 450 682 5231 TV-ին։
Հայ հորիզոն ցեզի հետ է այսօր համասկայնի սանահին գալերիաներս ուր գցուցադրվին Մոնթրեալապնակ արվեստագետ Վաչե Արաքելյանի կորձերը։ Վաչեն մեզի հետ է այսօր, բարև Վաչե։ Բարև Թամար, ինչպես ես։ Լավ եմ, լավ։ Վաչե, սկսելու համար եթե գրնաս մեզի ասել թե տուն երբ եւ ուր եւ ինչպես սկսած ես ասպարեզի մեջ նետվի։ Ուրեմն չեմ գրնար ուրանալ, որ ես արվեստասեր ընտանիքի մը զավակը չեմ։ Ուրեմն, օրինակ, մեր դանը մեջ արվեստը միշտ իր դեղը ունեցած էր, մեր բադանեգան դարիքին մասնավորապես։ Օրինակ, հայրս մանդոլին գնվակեր, մայրս ցերակորձներ գներ, քույրս ուրիշ գերքեր, փամը գներ ասանք։ Եվ աս տեխնիկը մեր դանը մեջ գրոջս միջոցով մտածի։ Ինքը արվեստի բզդիկ դպրոց մը գահաճախեր, որ նյութերով եկավ դուն, եւ անշուշտ պետք է ասել, որ իր մե ավելի ես այդ կորձը։ Ինքը գներ ես կոգնեի իրեն, բայց եթե այսօր ինքը իմ մոդս ելար, հագարակը պիտի ելար, ես պիտի ենեի, ինքը պիտի օգներ ինձի։ Եվ յետքը լիփանան արդեն ստիպված էինք ցկել բادرազմի պատճառով, որ հոսաստատվեցա ավելի նյութերը կդա եւ կամած ամեն օր զարգացուցի տեխնիկը քիչ մը գրնամ ասել որ վիտրային դուրս ելած եմ ավելի սաբլաժ գնեմ ամեն ինչ գնեմ ասում որ իր վերջնական արդյունքը տեսնեմ վերջին կորձերուս մեջ փորձած եմ լման ասենք քիչ մը տեխնիկը փոխել որը ինձ ավելի գհոգնեցնե բայց ավելի սիրուն դուրս կուկա Ընդհանրապես նախասիրած նյութդ ինչ է, որում վրա գսիրես աշխատի։ Ճիշտ անգերզսելով մար խաչը, որտեղ ես խաչը իբր ոչ թե religious ձևով գտնունիմ, այսօր եթե դու ոտքի կանգնես, ցերքերդ հորիզոնական բանաս խաչի կվերածվես արդեն անատոմի է խաչը։ Ժայռապատկերները շատ իմ վրա աստեցություն ցկած են, անալ որ Հայաստան ուխտասար բարձրացա, այլևս հոն ամեն ինչ կփոխվի։ Գսկաս որ 7000 տարի առաջ ալհոն մարտիկ եղած են եւ այսօր Հայաստանն է ատմեգը գրնալալ հայերալ չէին գրնալալ չեմ գիտեր ինչ գրոնք ունեին հավանաբար գրոնքա չունեին որտեւ 7000 տարվա մասին խոսենք եւ հնագույն գրոնը այսօր հինդուիզմը 6000 տարվա կյանք ունի եւ արդյոք այդ մարտիկ ինչ կնեին հոն իրենց մտահոգությունը ինչ էր Եվ ես այդ եզրակացության եկած եմ, որ իրենց գենսական մտահոգությունը հացներ իրենց պետք է անորոշ շատ որսորդական մոտիվներ կա նեդը, աղեղը, եղնիկը սպաննած են որ ուտեն գիտես օրինակ հաց, պիպ, արքայություն, փիլիսոփայության հավատացած են իրենք այն օրերում եւ այսօր քիչ մնալ նուրեր գնեմ, որովհետև նուր գսիրեմ, ամեն ֆիլմ դիտելուս մեկ հատ նուր գուտեմ, բայց անշուշտ դինս կմակրեն ուրերը, արջևս կտնե ես հատիկ գուտեմ։ Վաչե, եթե երթանք ու սկսնական դարիներուտ լիփանան, գիտեմ որ տուն թադերախումբի մեջ ալ թեր խախտա, այսինքն արվեստի ցանկը սկսած է թատրոնեն, այդպես չէ։ Այո, կարելի է ասել թատրոնը իմ վրա մեծ աստեցություն ալցկած է, թատրոնի միջոցով ես ցերպազատված կնկատեմ ես ինձի որոշ կոմպլեքսներ է եւ
ես կփորձեմ շատ բաներ անել, գցանցրանամ, եթե մեկ բանն է։ Օրինակ գաշիով գսպաղեմ, արձաթով աբարանչաներ գսարկեմ, գիտես գաշիով բան, Old Montreal ամառը հոն գաշխադիմ, so բազմագողմանի է կարելի է սել իմ հետաքրքրությունները։ Իսկ ասենք քեզի բես արվեստակեդի մնա համար ցանկը ինչպես դժվար է արդյոք Մոնտրեալի մեջ Մոնտրեալ գամվո է մեկտեղ եթե արվեստակետ պիտի լաս պիտի սիրես արվեստի դարաբանկները ամեն բան է առաջ որովհետև հայտնի չէ live ցանկի ծևը ինչպես կրնալ էքստրիմ երկու էքստրիմներու մեջ կապրիս ձայրահեղություններու բայց մեմը որ ընդունած ես այդ ծևը հաջելի է Իսկ ինչ է քու գարձիկդ մեր Մոնտրեալի քաղաքին մասին իբր արվեստի արժևորում դվող ասել գուզես մեր ժողովուրդը որքան արվեստասեր է Պետք է սոր մենք ունենք ոս դեղացիները, I mean Մոնտրեալը հայը ոչ թե Մոնտրեալցին Մոնտրեալը հայը բավական արվեստասեր կարելի է նկատել Մոնտրեալը հայը բավական թադերասեր կարելի է եթե այսօր ցերնարկներու միջոցով կարելի է փաստել որ որքան արվեստասեր է մեր ժողովուրդը եւ Կգարձեմ, որ մեր ցերնարկները բավականին հաջող ցերնարկներ են։ Շատ լավ, ուրեմն հաջողություն կմաղթենք քեզի բոլոր ծրագիրներուց մեջ։ Շնորհակալ եմ ես ալցեզի, որ ասանարավորությունը դվիկ ինձ ամեն բանի առաջ։ Գիտեք, ամեն մարդ իր կյանքի մեջ ուրախ եւ դխուր բահեր ունի, իրականությունը հատ մեկը, աս weekend-ը ինձ համար ուրախ weekend կնկատվի։ Մեզի համար էլ շատ շնորհակալ ենք։ With us today is Professor Taner Akjam with his recent publishing book, which is called The Young Turks' Crime Against Humanity. Welcome to Montreal, Dr. Akjam. Thank you very much for having me here. Dr. Akjam, if we start with your book, for example, you mentioned that in it you talk about the Ottoman archives and the 600 Ottoman documents that you were able to use. And you also said something about breaking the taboo. What did you mean exactly? Taboo is the wrong word. It's the breaking the myth. There has been a myth in our field. And this myth was that Ottoman materials, Ottoman documents are telling a totally different story than the American, British, and German archival materials. So based on this argument, Turkish government, for example, claimed that you cannot show the genocidal intent of Ottoman government based on Ottoman materials, so genocide never happened. And Turkish government and the denialists, they never acknowledged the validity of German, British, French documents. So on the other side, Armenian scholars or the scholars like myself in the early period maybe, we also were very suspicious regarding the Ottoman materials, and we said that they were produced by Union and Progress Party to cover up the genocide. So it's not trustworthy. This is a myth. This is what I argue in that book, because the information in Ottoman archival materials and in American, German, British materials are not mutually exclusive. They are telling us the same story from different angle, and we can show the genocidal intent of Ottoman authorities based on Ottoman materials. We don't know how many materials were destroyed. We know that after the armistice, 1918 November, there was a cleaning already in the archives,
And we know from other sources also that, for example, the archive, which belonged to Teşkilat-ı Mahsusa, this special organization, totally removed, and we don't know where about all these archives. Other source, the archive of Party of Union and Progress, we don't know where this archive is. It's vanished. So, despite these missing archival materials, this is my argument, the existing materials are also enough to show the genocidal intent. You also talk about the social and demographic engineering to execute the genocide, its mathematical accuracy, how they monitored the numbers during those years. But obviously, something must have gone wrong somewhere, because the results, as we see today, they couldn't succeed in those mathematicals. I'm not so sure. I mean, they succeeded the mathematical accuracy. Let me explain what I mean with mathematical accuracy. In genocide research, there is one way of explaining the genocide. Mostly, the easiest way is to look after the agent. Agent means the group of individuals who planned the perpetration, who planned the extermination. And we usually tend to explain genocide as an decision of these actors basically based on their either racial or any kind of ideology. And in Armenian case, we mostly tend, among the Armenians also, there is an understanding that Armenian genocide is a product of some fanatic Muslim Turks or some really barbaric individual who hated Armenians, and without a big plan and considerations, they implement this genocide. In this book, what I try to show that actually those who decided the genocide and implemented, and those who are sitting in Istanbul, they were not fanatic Muslims, and they were not acting also based on any racial ideology, that they were racist, for example. My argument in that book is that they were social engineers. They really decided after 1913, after the loss of Balkan War, not to live with Christians together. Their decision was, this is what I'm telling the story in the book, their decision was to get rid of the Christian population of Armenian Anatolia, which made approximately 25-30%. And in case of Greeks, it was very easy. They sent the Greek population to Greece, especially in 1913-14. So it was an ethnic cleansing. The Greek population from the coastal area especially were forcibly removed to Greece, but it was not a genocide because there was a country to where they could send the Greek population. In case of Armenians, they didn't have any country. Armenian didn't have any state to be sent. Beginning of genocide, there were some considerations seriously among them, among the Union and Progress Party, to send Armenians to Russia, like in case of Greeks to Greece. But then they gave up the idea with a simple calculation. If Russian win the war, they would bring this Armenian, and then we will have the problem again. So then the decision was to get rid of the Armenian population from historic Armenia and from Western Anatolia also, so that Armenians should not create a problem at all. So their basic idea was we should reduce the Armenian numbers to a level that they could never be able to ask for anything. And yet they called it deportation. But if we look back, when you deport the people
from your country, usually that's the end of it. But in this case, they came after the people in their zor, and the second massacres were committed. Isn't that right? In the central indictment, after the armistice, there was a military tribunal in Istanbul, and the party leader, central committee member of Union and Progress Party, and the government members were tried by a military court. And in the central indictment of this court, we know that Union and Progress Party used the term deportation as killing, actually. And the purpose of deportation was extermination of Armenian population. It's true they use the term deportation, tehcir, this is their official terminology, but we have documents also. It is the testimony of Ottoman bureaucrats who were involved in this genocidal process. They say that deportation meant extermination. And how do you explain the fact that in Turkey now more and more people are coming out and admitting their identity, saying that they were Armenians or their parents were Armenians? Is it what's changed now? Basically, two major changes in Turkey. Number one, especially after Hrant Dink's assassination, attitude of Turkish people changed dramatically. And there is a growing civil society in Turkey. This is number one factor, because in global age, now the Turkish youth and other intellectuals, those who are interested in the topic, can read everything. There is internet. The government cannot prevent people to read the truth and the materials. This is number one important development in Turkey. Number two, we have a change in the government. Until 2002, Turkey was governed by a military bureaucratic group. Civil and military bureaucracy governed Turkey, and they were really arch denialists, and they were the followers of the group or the social strata who organized the Armenian genocide. And instead of this group, now we have a new group. This is the Islamist group. AKP is their founding, their party. And Islamist party, today's governing party, is a little bit different than the military and bureaucracy, and it helped Turkey a lot, and it also pushes the Turkey's democratization forward. And because of this democratization, now it's more possible to talk and discuss these issues. Thank you very much, Dr. Akçam. Thank you for being here in Montreal. We wish you all the success in your future plans. Thank you very much. Այսպիսով գավարդենք մեր այսօրվա հայդակիրը մաղթելով ցեզի Փարի շաբաթը։ Ցտեսություն մինչև հարաճիգա հանդիպում։